Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, տեսեք, մինչև Ասալայի հարձակումները Թուրքիայում նման հարց գոյություն չուներ, այսինքն հայոց ցեղասպանության խնդիրը չէր արձացվում ամբողջ աշխարհում եւ Թուրքիան այդ խնդրումը չուներ։ Երբ որ Ասալայի խնդիրները սկսեց եւ ամբողջ աշխարհում սկսեց արձարծվել հայոց ցեղասպանության խնդիրը, թուրքերը սկսան բադիդարկության վրա ճնշում գործածել, թե կամ լրակրողները, մամուլը, թե բա դուք ինչ կարծիք եք, դուք ինչ եք ասում, բա դուք մեզ հետ ապրում եք, դուք մեր քաղաքացիներն եք եւ այլն։ Շնորհք բադիդարկի ժամանակ սկսեց այս ամեն ինչը, շնորհք բադիդարկը խուսափողական պատասխաններ էր տալիս, հետո Մութաֆյան Սրբազանի ժամանակ ավելի ուժեղացավ, չնայած որ Մութաֆյան Սրբազանը Պետության սիրելին չէր, այս մեղմ ասած, հետո գուցե նաև իր պարտականությունից ելնելով, իր դիրքից ելնելով, կամ իր կապերը ավելի լավացնելու միտումով Մութաֆյան Սրբազանն էլ սկսեց ինչ-որ քաղաքական արդարություններ ունենալ եւ այլն, այսպես էլ շարունակվեց եւ Աթեշյան Սրբազանի ժամանակ է։ Իհարկե Աթեշյան Սրբազանն էլ ինչ որ պետականամետ խոսքեր արեց, ինչի պետականամետ խոսքեր արեց, որովհետեւ ինքը կապված էր պետության ավելի շատ, քան մյուս սրբազանները, նախորոք գործող պատրիարքների, որովհետեւ ինչպես ասեցինք, պետության միջոցով կամ պետության աջակցությամբ ինքը նստեց 12 տարի այնտեղ։ Տեսեք, եթե ինչ-որ մի բան ստանում եք, դրա փոխարենն էլ պետք է վճարեք։ Աթեշյան Սրբազանն էլ վճարում էր քիչ թե շատ, եւ Աթեշյան Սրբազանը մեր դուրը չէր գալիս, ավելի ճիշտ իր ասացները մեր դուրը չէր գալիս, սակայն Մարշալյան Սրբազանի ասացները ամեն ինչը անցավ, բոլոր սահմանները անցավ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։